Հարց չկա, սիթքոմը վերադառնում է եթեր։ Նախագծի երկրորդ եթերաշրջանը կմեկնարկի հոկտեմբերին։ Նկարահանումները կսկսվեն սեպտեմբերի 10-ից։ Այս մասին Bravo.am-ին ասել է նախագծի պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը։ Հերոսադիտողը սիրված կերպարներին կտեսնի մի փոքր այլ իրավիճակում, ինչը կլինի նախորդ եթերաշրջանի դրամաբանական շարունակությունը։ Անվանումն արդեն այդքան էլ կապ չունի սյուժեի հետ, բայց սիրային կապերը բնականաբար կլինեն, հավելել է նա։ Մենչի խոսքով գրեթե բոլոր կերպարները շարունակում են հանդես գալ նախագծում, ոմանք կլինեն ավելի ակտիվ, քան առաջին եթերաշրջանում։ Կավելանա երկու նոր կերպար, որոնց կմարմնավորեն Մոսո Կարապետյանը, ով նկարահանումների համար Լոս Անջելեսից կգա Երևան, և Լիա Զախարյանը։ Հումորիստ դերասանն այս եթերաշրջանում ևս չի նկարահանվի, ինչպես նշել է, պատրաստվում է սև գրին քարտ կոչվող նոր ներկայացմանը։ Գրեթե պատրաստ է, կփորձենք տարվա վերջին հանձնել հանդիսատեսի դատին։ Ինձ հետ բեմում կլինի Մոսո Կարապետյանը, ևս մեկ դերասան, որի հարցում դեռևս վերջնական որոշում չունենք։ Ձեր բացել չեմ կարող, կասեմ, որ թեման բոլորիս ընտանիքներում էլ կա, կհետաքրքրի բոլորին, եզրափակել է հումորիստը։